Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, այսօր հատկապես շատ խոսվեց Ադրբեջանում բացված հայտնի տխրահռչակ բուրակի մասին, իսկ ինչ ենք անում մենք բացի խոսելուց, մինչ այս պահը դեռ Հայաստանը պաշտոնական դիրքորոշում չի արտահայտել, համենայն դեպս արտգործնախարարությունը որևէ արձագանք դեռ չի արել, արել է արտահայտություն, արդեն լավ, ուրեմն այս մասը վերանայում ենք, բայց ես կարծում եմ, որ մենք իրավական քայլեր անելու անհրաժեշտություն ունենք։ Ինչ մասով, ես մի անգամ ազգային ժողովի ամբիոնից հայտարարել էի, մենք պետք է հակակշիռ ստեղծենք իրավական և Ալիևին պատասխանենք իր ոճով։ Մինչև հիմա Ալիևի կողմից նրա հրահանգով Հայաստանի մոտավոր 300 քաղաքացիների նկատմամբ, այդ թվում և բարձրաստիճան պաշտոնյաների նկատմամբ հայտարարված է միջազգային հետախուզում։ Ինչ է արել Հայաստանի դատախազությունը։ Նախ մենք չգիտենք, ովքեր են այդ 300 հոգին, ամբողջությամբ բացված չէ, բացվածքը և մարդիկ կարող են ուղղակի անակնկալ հայտնվել իրավապահների ուղղակի։ Եվ երկրորդ, մենք որևէ քայլ ըստ էության գլխավոր դատախազության կողմից չենք տեսել Ադրբեջանի զինված ուժերի, Ադրբեջանի գեներալիտետի նկատմամբ միջազգային հետախուզում հայտարարելու մասով։ Ի վերջո դժվար չէ ապացույցներ ներկացնել, որ Ադրբեջանը պատերազմի ընթացքում թույլ է տվել հանցագործություն պատերազմական, իրականացրել այնպիսի վայրագ գործողություններ, որոնք որ մերժելի են մի շարք քրեական օրենսգրքի հոդվածներով, կոնվենցիաններով, զանգվածային ոչնչացման զենքեր են կիրառվել, անթույլատրելի զենքեր են կիրառվել, մի խոսքով, բայց որևէ հիմքով մենք չունենք Ադրբեջանի ռազմաքաղաքական գործիչների հետախուզում։ Մենք ունենք ընդամենը մի հոգու հետախուզում, ես միշտ բարձրաձայնում եմ այս մասին, ֆուտբոլային մեկնաբանի ենք մենք հետախուզում ընդամենը Ադրբեջանից։ Եվ սա կարծում եմ, որ հատկապես այս բուրակի դեպքից հետո մենք լիարժեք մեր ձեռքերը ազատ են հետախուզելու և դժվարություններ ստեղծելու Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության համար, որպիսի նրանք չկարողանան տեղաշարժի իրենց ազատ իրավունքից օգտվել, որպիսի իրենք սկսեն ընդհանրապես, չասեմ մեզ հետ հաշվի նստել, ապա գոնը իրենք իրենց քայլերի համար հետևողական լինեն և հասկանան, որ իրենց քայլերը առնվազն իրենց կյանքի համար ունենում են բացասական հետևանքներ։ Բայց ինչ ենք անում մենք փոխարենը, անընդհատ մենք խոսում ենք առևտուր անելու, հարևանություն անելու մասին, բայց փոխարենը ինչ պատասխան ենք ստանում, քարերով հարվածում են մեր մեքենաներին, անարգում են և պղծում են ռուս խաղապահներին շրջանցելով գալիս են մեր հուշարձանները, և ստացվում է, որ մենք միայն պաշտպանվողի դերում ենք, ու ես չեմ հասկանում, մենք ինչու ենք այսքան խեղճացել, մենք պատերազմում պարտվել ենք, բայց որևէ այլ դաշտում մենք չենք պարտվել և չպիտի պարտվենք, և պիտի մենք շարունակենք մեր գործողությունները իրավական հակակշիռներ ստեղծելով և դժվարություններ առաջացնելով մեր թշնամական երկրի համար։ Շնորհակալություն։